2017 սեպտեմբերի 27-ը ենք այդ օրը քնիչը չենք էլ մաքուր ու չլսենք որ տղեկը չկան գնաց ինչ եկան չտենայինք այդ արցունքները որ աչքերին եղան Հայաստան ջան հիմա ոնց ես արծա վախտի գոնե մի բուրկա այդ հիմա սարծախած ամաններից խավարում ա երկինքը քո բացից մեկ դերույսերը չենք կորցրել Տեր Աստված մեկը որսե ձեռքը մեկը ոտքը մեկը տուն մեկն էլ իր առանձնատան մեջ փողեր էր աշխում ոսցախեց ես ողում չէ բդարավ կեղտոտ չտեն այն գիրոջս նկարը ընգած արունոտ ոստում զողում են տղեկը կեֆին անում լիքը մարդ հիմա էլ նոր տարվա արև տուրին անում ես դրանք հիմա կտող են որ քո անունը դարնա շուշա ինչ էլ փորձեք փոփոխել հասկացեք արդեն ուշա հիմա միտինգներ են անում յանի կորցրին տղուն բայց եթե կորցնեն չեն էլ գորա դեպոգը դու 5000 այդ դրամները որով ծախավ լիքը տուֆտա տղեկը ձեր համար է կարվում բայց սաղի զուրա ես մեր բախտա երևի կյանքի համար կռիվ տալ սովորել ենք ծած աչքերին սովորել ենք ողջ տալ ու չեն տվել տղեկովը դուխները տեղը պահեք այդ ծախել են լիքը դուլեք որ իրանց որը պահեն մի կայլ հետ չեք գնացել չեք ասել ողը կտամ մի ամիս էլ ինձ կամ մոտը տգամ զենքով բարեկամ մոտը տգամ զենքով բարեկամ զենքով բարեկամ Մենք չենք պարտվել ես պատերազմը Եսի պրոստը պատերազմ է Դուք չեք հաղթել Մենք չենք պարտվել Ձեզ օգնել են մեզ դավաճանել Մենք չենք պարտվել պատերազմը Եսի պրոստը պատերազմ է Դուք չեք հաղթել Մենք չենք պարտվել Ձեզ օգնել են մեզ դավաճանել